Բարի օր բոլորիդ, ես Լենան եմ, մասնագիտությամբ հոգեբան, հոգեթերապևտ, սպասենք մյուսները միանան ու սկսենք եսօր. Okay, ճիշտ ասած ես ուզում այսօր մի այսպիսի էքսպերիմենտ կատարենք ու կուզենայի, որ այսօրվա մեր լայվը փոքրիկ ինտերակտիվ բնույթ ունենա, այսինքն ինձ ձեր օգնությունը նույնպես պետք գալու է։ Քանի որ ինչպես նշել էի նախկինում, այսօր խոսելու ենք ինքնախնամքի մասին, շատ հաճախ բոլորիս մոտ ինքնախնամքը տարբեր ձևով է լինում, այսինքն երբ որ մենք որևէ սթրեսային իրավիճակի մեջ ենք լինում, սթրեսային իրավիճակը տարբեր ձևով ենք հաղթահարում, տարբեր մարդիկ ունեն տարբեր մեխանիզմներ, որոնց միջոցով կարողանում են հաղթահարել մեխանիզմները այդ սթրեսային իրավիճակները գներեք։ Հիմա նայեք, այստեղ շատ կարևոր է, որպեսզի դուք ընթացքում, երբ որ մենք խոսենք ինքնախնամքի մասին, դուք նշեք ներքևում մեկնաբանությունների մեջ, թե ինչպիսին է հենց ձեր տարբերակը, որով որ դուք հաղթահարում եք սթրեսային իրավիճակը։ Իսկ մինչև դուք այդ մասին կնշեք և կխոսենք միասին, ես կուզենայի արդեն անդրադառնալ բուն թեմային։ Մենք անցած անգամ խոսեցինք այն համատարած հուսահատության մասին, որը որ եղել էր պատերազմից հետո բոլորիս մոտ, ու այդտեղ անդրադարձանք շատ կարևոր կետի, որը այն մասինը, թե ոնց կարող ենք մենք վերականգնվել, ու այսօրվա նյութը մեծ հաշվով հենց դրա համար է, որպեսզի ես փորձեմ ձեզ տալ այն բոլոր գործիքները, որոնք կօգնեն մեզ, որպեսզի մենք վերականգնվենք այս ամեն ինչից։ Նախ ի սկզբանե կուզեի խոսենք ինչպիսին են այս հետևանքները, հա։ Նայեք, ստացվեց այնպես, որ մենք ունեցանք ինչ-որ շատ ուժեղ սթրեսային իրավիճակ։ Եկեք պատկերացնենք, որ պատերազմ որպես այդպիսին, հա, սթրեսային շատ ուժեղ իրավիճակը։ Եկեք պատկերացնենք, որ երբ որ մեր կյանքում լինում է որևէ ինչ-որ սթրեսային իրավիճակ, դա կարա լինի, օրինակ, ուսանողների դեպքում քննությունները, կարող են լինել, օրինակ, աշխատանքային դեդլայնները կամ, օրինակ, խնդիրներն անձնական հարաբերություններում, այս ամեն ինչը ինչ-որ առումով մեր էներգիան տանում է, ու սա սթրեսային է, տանում է մեր էներգիան, ու այստեղ շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, ինչպես մենք կարող ենք վերականգնվել, ու եթե այս փոքրիկ-փոքրիկ քննություններ, ինչ-որ աշխատանքային դեդլայններ, հա, այս ամեն ինչ ինչ-որ առումով տանում է մեր էներգիան, եկեք պատկերացնենք, ինչքան շատ է տանում մեր էներգիան շատ ուժեղ պատերազմական տրավմատիկ սթրեսը, ու այստեղ ամենա հետաքրքիր պահն այն է, որ շատ դեպքերում մենք նույնիսկ չենք նկատում, ինչպես դա կարող է ազդել մեր վրա, քանի որ պատերազմական սթրեսի հետևանքները, որպես այդպիսին, մենք կարող ենք չզգալ հենց պատերազմի հետ կապված իրավիճակներում, այսինքն մենք չենք կարող մտածել, որ վայ եղավ էս պատերազմը, անընդհատ մտածենք էս մասին ու այդպես սթրեսը գնա, այդպես էլ կարող է լինել, բայց շատ հաճախ պատերազմի հետ կապված սթրեսային իրավիճակները, սթրեսային վիճակը շատ հաճախ դուրս է գալիս, օրինակ, անձնական հարաբերություններում կամ աշխատանքային հարաբերություններում, ու դա կարող է արտահայտվել մոտավորապես այսպես. Մենք կարող ենք բավականին ագրեսիվ դառնալ սովորական միջանձնային հարաբերություններում, քիչ հանդուրժող, կարող ենք մեկուսանալ, կարող ենք ճնշված գալ մեզ, ու մեզ թվա, թե սա ավելի շատ կապված է առօրյա կենցաղային հարցերի հետ, բայց իրականում դա կապված լինի հենց պատերազմական սթրեսի հետ։ Ուղղակի եկեք պատկերացնենք, որ մենք ունենք որպես այդպիսին մի բաժակ լցված էներգիա, մեր հոգեկան էներգիան, պատկերացնենք, որ մի բաժակ ամբողջությամբ տարան, հա, երբ որ լինում է փոքր սթրես, ինչ-որ առումով մեր էներգիան պակասում, հետո էլի սթրես, էլի է պակասում, պատերազմական սթրեսը որպես այդպիսին բավականին ուժեղ ցնցող սթրես է, որպեսի շատ-շատ պակասի մեր էներգիան, ու այստեղ շատ կարևոր է խոսենք այն մասին, թե ոնց կարանք, հա, այս մարդկոցները մեր ներսի լցնենք, ու այստեղ արդեն սկսենք խոսել բուն ինքնախնամքից։ Այստեղ հիշեցնեմ ձեզ, որ
Մենք ներքևում մեկնաբանություններում գրում ենք այն ամեն ինչը, բոլոր տարբերակները, բոլոր ձևերը, որոնցով որ մենք ինքներս ենք կարողանում հաղթահարել սթրեսը, որովհետև դրանք բավականին տարբեր են։ Հիմա անցնենք հստակ օրինակների, որոնք որ օգնում են, որպեսզի մենք վերականգնենք մեր էներգիան։ Ես ճիշտ ասած առանձնացրել եմ մի քանի բնագավառներ ու հենց այդ բնագավառների միջոցով կուզեի անդրադառնալ հենց այս էներգիայի վերականգնմանը մեր, հա։ Այդ մեր ֆիզիկական հանգիստն է, հոգեկան հանգիստն է, հոգևոր հանգիստն է, սրանք բավական հոգեկան հանգիստն ու հոգևոր հանգիստը բավականին տարբեր են իրարից։ Սոցիալական հանգիստը, ստեղծագործականությունը մեր, և այստեղ ես առանձնացրել էի նաև էմոցիոնալ ու մեր զգացողությունների հետ կապված հանգիստը, որի մասին ես հեսա ավելի մանրամասն կխոսեմ։ Հիմա նայեք, քանի որպես այդպիսին մեր հոգին և մարմինը, այսպես ասած, կապված են իրար հետ, և եթե մենք պատկերացրեք միայն հոգե կան առումով փորձենք մեզ, մեր հոգեկան առողջության առումով փորձենք մեզ ավելի ինքնախնամքի տանել, և պատկերացրեք, մենք ուղղակի չքնենք, լավ չսնվենք, մենք որպես այդպիսին լավ արդյունք չենք ունենա։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի այս բոլոր ասպեկտներով, հա, մենք նայենք ինքնախնամքը։ Ու անցյալ անգամ ես խոսեցի հանգստի մասին, ու հանգստի ինչպիսինն է լինում։ Այստեղ մենք կանդրադառնանք բոլոր կրիտերիաներով այն ամեն ինչին, թե ոնց անենք, որպեսզի մեր էներգիան չսպառվի, և ոնց անենք, որպեսզի մեր էներգիան վերականգնվի։ Հիմա նայեք, ինչ վերաբերվում է, օրինակ, ֆիզիկական հանգստին, հա, ֆիզիկական հանգստի դեպքում նախ ամենաառաջինը, որ այստեղ շատ կարևոր է, դա մեր քնի ռեժիմն է, այն, որ մենք կարողանանք հասկանանք, թե քանի ժամ քուննա, որ մեր համար ամենահարմարն է, որովհետև շատ մարդկանց դեպքում, օրինակ մի մարդու դեպքում հնարավոր է, որ լինի 8 ժամ, որ երբ որ ինքը ավելի առույգ կլինի ու իրան ավելի հարմար կլինի 8 ժամ քնելը, իսկ մյուսի օրգանիզմի համար 4 ժամը լրիվ բավականալ քունը վերականգնելու համար ու օրվան ավելի պատրաստ լինելու համար։ Քնի ռեժիմն է շատ կարևոր, ու նաև օրվա ընթացքում, եթե կարիք է լինում, կարող եք ինչ-որ 10 րոպե, 15 րոպե քնել, կես ժամ քնել, սա էլ է վերականգնում։ Շատ օգնում է յոգայով զբաղվելը, որովհետև բացի այն, որ դուք յոգայի դեպքում ֆիզիկական մարմնի վրա է հենց աշխատանքը տարվում, նաև հոգեկան հանգստության վրա է յոգայի դեպքում աշխատանքը տարվում։ Ֆիզիկական հանգստի մեջ մտնում է նաև շնչառական վարժությունները։ Ես ամենավերջում մերսի Սասուն ջան, առողջ քունը իրոք շատ կարևոր է, շնչառական վարժություններն են շատ կարևոր, ես վերջում ընթացքում կտեղադրեմ ինչպիսին կարող են լինել օրինակ շնչառական վարժությունները, որոնք օգնեն, որ մենք վերականգնվենք։ Անցնենք հոգեկան հանգստին։ Օրինակ, հոգեկան հանգստի դեպքում ինչը կարող է օգնի։ Պատկերացրեք, որ դուք անընդհատ աշխատում եք ու որևէ ժամանակ չունեք հանգստի համար։ Այստեղ շատ կարևոր են փոքրիկ ընդմիջումները աշխատանքի ընթացքում, ու այդ ընդմիջումների ժամանակ դուք կարող եք անել այն, ինչ որ դուք սիրում եք։ Օրինակ, կարող եք խմել ձեր սիրած թեյը ձեր սիրած բաժակով կամ սուրճը, կարող եք ուղղակի լռել, կարող եք լսել ձեր սիրած երաժշտությունը, ու այս ուղղակի հանգիստները, էլի դադարները էլի օգնում են, որպեսզի մենք վերականգնվենք հոգեկան առումով։ Բնության հետ լինելն է օգնում, որպեսզի մենք կարողանանք վերականգնվել, ինչպես նաև օրինակ հեռախոսից, TV-ից, ինտերնետից հեռու մնալը։ Մենք կարող ենք որոշել որևէ ժամանակահատված, և այս ժամանակահատվածում ոչ մի տեսակի սարքավորումների մոտ չգնանք։ Հողակցման վարժությունները, այս հողակցման վարժությունները նրա համար են, ես էլի կտեղադրեմ ինչ է այս հողակցման վարժությունը, դրանք օգնում են, որպեսզի մենք, երբ որ օրինակ ինչ-որ ոնց որ կտրված լինենք այս ամբողջ իրականությունից, օգնում են, որպեսզի մենք կարողանանք վերադառնալ այստեղ և հիմա զգացողությանը։
Նաև հոգեկան հանգստի մեջ մտնում է տարբեր հանգստացնող երաժշտությունները, որոնք ևս օգնում են, որպեսզի մենք կարողանանք հանգստանալ։ Մյուսը անցնենք սոցիալական հանգստին։ Սոցիալական հանգիստը, որ մեր մոտ հիմնականում հայերի շրջանում շատ տարածված է, որ մենք պետք է միշտ ասենք շատ սուֆենք իրար հետ, ու մեր մոտ սոցիալական սահմանների առումով շատ դեպքերում սոցիալական սահմանները մեր խախտվում են։ Շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեր էներգիան պահելու համար հասկանալ, երբ ենք մենք սպառվում սոցիալական շփումներից, որովհետև շատ հաճախ կարող է լինել այնպես, որ մենք ուղղակի չուզենանք ինչ-որ մեկի հետ շփվել, և դա նորմալ է, ու այդ պահին հանգստանալ և ուզենք մենակ լինել։ Սոցիալական հանգստի մեջ մտնում է այն, որ մենք չշփվենք այն մարդկանց հետ, ովքեր որ մեզանից շատ էներգիա են տանում, սպառում են մեզ, և ավելի շատ շփվենք այն մարդկանց հետ, ովքեր մեզ ոգեշնչում են։ Շատ կարևոր է, որպեսզի նաև որևէ սոցիալական դադար տանք, եթե դրա կարիքն ունենք, ու ժամանակ անցկացնենք մենակության մեջ, եթե մենակության մեջ մենք մեզ ապահով ենք զգում, որովհետև շատ կարևոր է։ Մյուս հանգստի ձևը, բայց ես իրականում դա այդքան էլ հանգիստ չէի անվանի, ինչքան կանվանեի էներգիա լրացնելու ձև, դա ստեղծագործականությունն է։ Այս դեպքում մենք անում ենք այն ամեն ինչը, որը որ մեզ կօգնի ոչ թե հանգստանալ, այլ լցվել էներգիայով։ Օրինակ, մենք կարող ենք նայել որևէ հաղորդում, որը կարող է մեզ ոգեշնչել, կամ լսել որևէ երաժշտություն, որը կոգեշնչի, կարդալ որևէ նմանատիպ գրականություն, զբաղվել մեր սիրած հոբիներով, սա նույնպես կարող է ոգեշնչել, և դրանից ելնելով մենք ունենանք շատ էներգիա մեր մեջ։ Նաև նմանատիպ էներգիա ավելացնող ձևերից է բնությունը, բնության մեջ լինելը, զբոսնելը, քայլելը, այս ամեն ինչը օգնում են, որպեսզի մենք վերականգնենք մեր էներգիան։ Մյուսը զգայություններն են։ Նայեք, ինչպես գիտեք, մենք ունենք 5 տեսակի զգայարաններ՝ լսողական, տեսողական, լսողական, տեսողական, շոշափելիքի զգայարանները, համի, հոտի, հիմա նայեք, իրականում այս զգայարաններն էլ հանգստի կարիք ունենում են, որովհետև շատ հաճախ, երբ որ օրվա ընթացքում մենք լարված ենք լինում, կարևոր է լինում, որպեսզի մեր այս բոլոր զգայություններն էլ հանգստանան։ Օրինակ, շատ կարևոր է, որ այս դեպքում մեր տեսողական զգայարանների հանգստանալու համար ինչ-որ ժամանակ մենք կարող ենք ուղղակի անջատել լույսը և մնալ մթության մեջ, կամ որևէ բարձր ձայներից հեռու լինենք։ Նաև, օրինակ, շատ լավ օգնում է, գիտեք, որ տարբերակը, օրինակ, եթե ինչ-որ աշխատանք եք կատարում, ու այդ աշխատանքի ընթացքում ուղղակի տենց մի 5 վայրկյանով կարող եք փակել աչքերը, կտրվել այդ աշխատանքից, ու հետո նորից վերադառնալ այդ աշխատանքին, ու ինչ-որ առումով սա ռեստարտ է անում մեզ։ Էլի ինչ-որ ժամանակ կարող ենք հատկացնել սոցիալական ցանցերից դուրս լինելու համար, սա նույնպես մտնում է այդ զգայությունների հանգստի մեջ։ Մյուսը դա հոգևոր հանգիստն է, սրա մեջ մտնում են օրինակ մեդիտացիաներով զբաղվելը, որը նույնպես մեզ կարող է շատ էներգիա տալ, ինչպես նաև օգնում է ինչ-որ հոգևոր գրքեր կարդալը, եթե օրինակ դուք քրիստոնյա եք, կամ օրինակ բուդդիստ եք, կամ չգիտեմ, որևէ ուղղության եք պատկանում, այս գրքերը օգնում են, որպեսզի մենք հոգեպես լցվենք։ Նաև, եթե այս բոլոր տարբերակները ձեր համար չեն, կարող է այստեղ օգնել կամավորությամբ զբաղվելը, որովհետև երբ որ մենք անում ենք մի գործողություն, որը որ ընդհանուրի բոլորի համար է, մենք լցվում ենք, ու մենք ունենում ենք շատ ավելի շատ էներգիա ստեղծագործելու և ավելին տալու համար։ Մյուս դեպքում մեր մոտ շատ կարևոր է էմոցիոնալ հանգիստը, որպիսի շատ հաճախ լինում է այնպես, որ մենք ինչ-որ
բանի պատճառով, հնարավորելին այնպես, որ շատ ուժեղ էմոցիաներ ունենանք, շատ ինտենսիվ էմոցիաներ ունենանք ու անընդհատ ոնց որ ունենանք այս էմոցիաները, հա, ու այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, թե ինչպես կարող ենք անել, որպեսզի ոնց որ ավելի այս ինտենսիվությունը մի քիչ թույլացնենք։ Շատ հաճախ, օրինակ, էմոցիոնալ ինտենսիվությունը թույլացնելու համար շատ կարևոր է գիտակցական և մտածողական գործընթացների ինտենսիվության բարձրացնելը։ Դրա համար, օրինակ, շատ-շատ օգնում է բոլորիս հայտնի Տետրիս խաղը։ Եթե մենք ունենում ենք շատ ուժեղ բարձր էմոցիաներ, Տետրիս խաղը օգնում է, որպեսզի մենք կարողանանք ավելի մեր ուշադրությունը դարձնել ինչ-որ ուղղակի հստակ գործողությունների վրա և մեր այդ ուշադրությունը այդ հստակ ու այդ ուժեղ էմոցիաներից տեղափոխենք ավելի հստակ գործողությունների։ Կարևոր է, որպեսզի մենք շփվենք այն մարդկանց հետ, ում հետ մենք զգում ենք մեր ափսեյում, ում հետ մենք զգում ենք մեզ այնպիսին, ինչպիսին մենք կանք։ Ու այստեղ ամենակարևոր կետը ես թողեցի վերջում, շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք պահպանել մեր սահմանները, էմոցիոնալ սահմանների մասին է խոսքը նախ և առաջ, որովհետև նայեք, շատ դեպքերում մենք չենք կարողանում ասել ոչ մարդկանց, ու այս իրականում կարա տանի էներգիա շատ։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք շատ դեպքերում ոչ ասել, եթե մենք չենք ուզում ինչ-որ բան անել, մենք հասկանանք, թե որտեղ է վերջանում մեր սահմանը, որից ավել մենք չենք կարող ինչ-որ բան անել դիմացինի համար, որտեղ է սկսվում դիմացինի սահմանը։ Այս ամենակարևոր կետերից է իրականում, որի մասին հնարավոր է խոսենք մյուս անգամ, որովհետև այս էլ իրականում բավականին կարևոր է առողջ հոգեկան վիճակ ունենալու համար։ Դե ինչ, այսօր այսքանը, այսօր այսքանն էինք նախատեսել, իմիջայլոց վերջում ես կտեղադրեմ նյութերը այն մասին, թե ինչպես կարող են կատարել շնչառական վարժություններ և հողակցման տեխնիկայի մասին նյութերը։ Լավ եղեք, առողջ եղեք, զբաղվեք ինքնախնամքով։ Հաջողություն։